كل الاخبار نش زوام كارتال استو خوسكيتس بيتروس اراكيالي اراچين ناماكيتس اراچين غلوخ 24 و 25 خوسكيره اراچين بيتروس اراچين غلوخ 24 و 25 واسن زيامن مارمين خوتي بيس մարդու բոլոր փառավորությունը խոտի ծաղկի պես խոտը կչորնա եւ անոր ծաղիկը կթափվի բայց տիրոջը խոսքը հավիտյան կմնա այսինքն այն խոսքը որ ավետարանով ձեզ քարոզվեցավ ամեն Ամերիկյան մի TV շոու կա, որ հաճախ ցույց են տալիս հեռուստատեսությամբ, անգամ տեսաձայնագրությունները կան ինտերնետյան տարբեր հարթակներում, YouTube-ում, TikTok-ում, մարդիկ հաճիկով նայում են այս հաղորդումը։ Ուրեմն, ամերիկյան մի խանութ է, կամ Lombard, ինչպես մենք ենք ասում, ուր խանութպանը գնում է բավական այսպես սակարկելուց հետո եւ այլն գնում է թանկարժեք իրեր դրանք հիմնականում անտիկվար իրեր են հին իրեր են լինում որոնք արժեքավոր են նա գնում է այն եւ հետո վերավաճառում է եւ նկարահանումները կատարվում են հիմնականում նրա եւ գնորդների միջև եղած այդ հանդիպումների եւ զրույցների ժամանակ մարդիկ բերում են ինչ որ հինավուրց իրեր տարբեր կերպերով ձեռք բերած եւ փորձում են այն մաքսիմում թանկ գնով վաճառել խանութին եւ խանութպանն էլ իր գինն առաջարկում հետո կամ համաձայնության են գալիս կամ համաձայնության չեն գալիս սովորաբար հետաքրքիր է այս ուրեմն զրույցները դիտել եւ տեսել այդ դիտերը դրանք կարող են լինել հին օրինակ ավտոմեքենաներ լավ ավտոմեքենաներ հին կամ կարող են լինել արվեստի գործեր հին նկարներ, հին քանդակներ, հին գրքեր կամ ճանաչված երաժիշտերի օրինակ երաժշտական գործիքներ, գիտար եւ այլն, այն օրը գիտար վաճառեցին 50000 դոլարով։ Պատկերացնում եք, երաժշտական գործ 50000 դոլարով գիտար վաճառեցին խանութին եւ ինքը բնականաբար շատ ավելին է վաճառելու։ Եվ այսպես հետաքրքիր զրույցներ է լինում։ Ես այդ հաղորդումներից մեկը դիտում էի եւ տեսա թե ինչպես մի մարդ բերեց հանրա այդ մեծ նկարչի ուրեմն նկար վերեց խանութ եւ ցանկացավ վաճառել ներկայացրեց որ այսինչ նկարչի գործն է եւ երբ որ խանութպան հարցրեց թե որքան գին ես ուզում նա մոտ 1 միլիոն դոլարի չափ ասաց 1 միլիոն դոլար եւ այլն այսպես ինչ որ մի գումար ասաց եթե այս նկարը իրոք այդ նկարչի գործն է ես պատրաստ եմ այն գնելու սովորաբար նա միշտ սակարկում է գինը Հա, բայց այս դեպքում, երբ իմացա, որ այդ նկարչի գործն է, նա պատրաստ էր անգամ 1 միլիոն դոլար վճարելու այդ նկարի համար։ Սակայն ասաց, ես պետք է դիմեմ հատուկ մասնագետի, էքսպերտի պետք է դիմեմ, որը ավելի խորացված մասնագետ է, որը կարող է ինձ ճիշտ գնահատական տալ, թե արդյոք այս նկարը ճիշտ այդ նկարչի գործն է։ Եվ հրավիրեց մասնագետին, հրավիրեց էքսպերտին, որը եկավ, նայեց, բավական խորապես ուսումնասիրեց եւ հետո հայտարարեց, ասաց, որ այս նկարը նկարվել է տվյալ նկարչի մահից մոտ 15-20 տարի հետո։ Այսինքն ինքը թվականով շատ մոտ է այդ նկարչի ժամանակաշրջանին, սակայն բուն նկարչի ձեռքի աշխատանքը չէ։ Այն վերանկարվա, հա, տպված կամ կրկնօրինակ է, ռեպրոդուկցիա, հա, կրկնօրինակ է, կոպիա է, բուն օրգինալ աշխատանքը չէ։ Եվ խանութպանն ասեց, կներես, ես սա չեմ գնի, որտեվ այդ ամեն ինչը անակնկալ էր, վաճառողի համար էր անակնկալ, որտեվ նա կարծում էր, որ իրոք ոչ թե խափում էր, այլ ինքը իրոք կարծում էր, որ ինքը ունի այդ նկարը, ճիշտ օրգինալ այդ նկարչի գործ ունի, եւ ինքը կարծում էր, որ դա մեծ արժեք ունեցող, թանկ, 1 միլիոն դոլար արժեցող նկար էր։
Այնինչ երբ որ մասնագետի մոտ տարա նկարը, պարզվեց, որ դա օրիգինալը չէ եւ իրական իր արժեքը համարյա թե ոչինչի հավասարվեց։ Համարյա թե ոչինչի հավասարվեց։ Եվ շատ հիասթափվեց մարդը, շատ հուսահատվեց մարդը, որովհետեւ այդքան տարիներ կարծել է, թե ինքը այդ թանկարժեք իրը ունի եւ այսօր որոշել է անգամ վաճառքի անել ու մեծ գումար արժի դա, բայց արի ու տես, երբ որ մասնակետին բերեց, պարզվեց, որ գրեթե նրա արժեքը ոչինչ չէ։ Այսօրվա մեր պատգամի վերնագիրն է գերագնահատված կամ գերարժևորված կյանք։ Գերարժևորված կյանք։ Պետրոս Առաքյալն ասում է, «Վասնզի ամեն մարմին խոտի պես է»։ Եվ մարդու բոլոր փառավորությունը խոտի ծաղկի պես։ Խոտը կչորանա եւ ծաղիկը կթափվի։ Այս սուրգրային խոսքերը մեզ մտորելու, խորելու առիթ է տալիս։ Երբ որ երիտասարդացում ես խոսում եմ այս թեմայի շուրջ, մի առժամանակ նաև այդ հաղորդումն էի դիտում։ Եվ անկեղծ սկսեցի խորել սրա մասին, մտածել սրա մասին, արդյոք մենք չափից դուրս արժեք չենք տալիս այն կյանքին, որը որ մենք ապրում ենք։ Արդյոք մեր ձեռքբերումներին, մեր կյանքին մենք ավելի շատ արժեք չենք տալիս, քան իրականում այն արժի։ Եվ ինքն էստում ենք, այստեղ Պետրոս Առաքյալը մեջ բերում է Եսայի մարգարեի խոսքերը, որին որ ես արադառնալու եմ, այսօր կխոսենք ինչքան որ ժամանակը մեզ թույլ տա, եւ Տերը կամենա շարունակությունը կխոսենք մյուս կիրակի, տեսնենք ինչպես Տերը կառաջնորդի։ Սա Եսայի մարգարեի խոսքերն է, որ Պետրոս Առաքյալը մեջ բերում է, սա նշանակում է, նա կրկին անգամ հարկ է համարում հիշեցնել մարգարեի խոսքերը մեզ մարդ արարածներից, որ մենք մեր կյանքը, մեր ձեռքբերումները, մեր երկրավոր փառքը չափից շատ ենք գերագնահատում, չափից շատ ենք արժևորում, որի արժեքը իրականում այդքան չէ, ինչքան որ մենք կարևորում ենք, ինչից որ մենք այդքան կարճած ենք, ինչը որ մեզ համար այդքան թանկ է, ինչը որ մենք այդքան մեծարում ենք ու փառաբանում ենք։ Ինչպես այս մարդը կարծում էր, թե ինքը մեծ արժեքավոր արվեստի գործ ունի, մեծ նկարչի գործ ունի, եւ նա երկար տարիներ ասում էր, որ ես շատ զգուշությամբ պահել եմ այս նկարը։ Այնքան ժամանակ միջև, որ այն հասավ ճիշտ մասնագետի մոտ։ Եվ պարզվեց, որ այն ինչի համար, որ դու երկար տարիներ աշխատել ես, պահել ես, պահպանել ես, խնամել ես եւ համարել ես դա որպես քո կյանքի, այսպես այն նեղ օրերի համար մի լավ հենարան, որ հեսա կհանես վաճառքի եւ 1 միլիոն դոլարը հաշվի համարից կկնստի, պարզում է, որ իրականության մեջ դա ոչինչ արժե։ Եկեք կարդանք Եսայի մարգարեի խոսքերը, որը ճիշտ նույն խոսքերը մի քիչ ավելի ծավալուն։ Եսայի 40 5-րդ համարից մինչ 9-րդ համարները, խնդրում եմ բացարեք ձեր աստվածաշնչերը, Եսայի մարգարեություն 40-րդ գլուխ 5-ից 9-րդ խոսքերը։ Տիրոջը փառքը պիտի հայտնվի, եւ ամեն մարմին մեկտեղ զանեկա պիտի տեսնե, քանզի տիրոջը բերանը խոսեցավ, ձայն մսավ, կանչե, ու ես ասի, ինչ կանչեմ, ամեն մարմին խոտ է, անոր բոլոր վայելչությունը դաշտի ծաղկի պես է, խոտը կչորանա, ծաղիկը կթառամի, երբ անոր վրա տիրոջը հովը փչե, իրացնե ժողովուրդը խոտ է, խոտը կչորանա, ծաղիկը կթառամի, բայց մեր Աստծուն խոսքը հավիտյան պիտի մնա։ Ելիր,
բարձր լեռան վրա, ով դուն, որ Սիոնին ավետիս կբերես, քո ձայնդ ուժով բարձրացրու, ով դուն, որ Երուսաղեմին ավետիս կբերես, բարձրացուր մի վախնար, հուդային քաղաքներուն ասա, ահա, ձեր աստվածը, ամեն. Իրական փառքը դեռ պիտի հայտնվի։ Միչև գալիքը չի գալիս, ներկան մենք չենք վերագնահատում։ Սովորաբար, քանի վատը չես տեսել, լավը չես գնահատում, չէ՞։ Եվ հակառակը, քանի դեռ լավը չես տեսել, վատն ես կարևորում։ Այս ժանը կարևորում ես, քանի դեռ այն թանկարժեքը չես տեսել։ Եվ նույնպես հակառակը, թանկարժեքը չես գնահատում, քանի դեռ այս ժանը, անարժեքը չես տեսել։ Այնինչ ունենք և ինչի մեջ ապրում ենք, դա համարել մեծագույն ձեռքբերում և հպարտանալ դրանով, հիանալ դրանով, մեղմ ասած ինքնախաբերություն է, որովհետև իրական փառքը, այն փառքը, որ մեզ պետք է հայտնվի, անհամեմատելի է այն ամենի հետ, ինչի մեջ, որ կանք մենք ու ապրում ենք հիմա։ Այնինչը, որ մենք հիմա կարևորում ենք, այնինչը, որ մենք փառավոր ենք համարում, այնինչը մենք համարում ենք գեղեցիկ, այնինչը, որ մենք համարում ենք արժեքավոր, իրականում արժեքավորի մեջ, փառավորի մոտ այն խոտի արժեք ունի։ Մարմնի կյանքը, մարմնավոր կյանքը նման է ծաղկին, որը որ այո, գեղեցիկ է դաշտի մեջ, սիրուն է, բայց այն կարճ կյանք ունի, կարճ ժամանակի համար և ուշ թե շուտ այն թարամելու է, այն թափվելու է։ Աստծո խոսքը մեզ խոսում է շատ ավելիի մասին, շատ ավելի փառավոր ապագայի մասին, ասում է տիրոջը փառքը պիտի հայտնվի։ Եվ սա տիրոջ խոսքն է ասում, տիրոջը փառքը պիտի հայտնվի, սա նշանակում է այն ինչի մեջ, որ մենք հիմա ապրում ենք, սա տիրոջը փառքը չէ։ Սա այն փառքը չէ, որի համար, որ Աստված մեզ արարել է, մեզ ստեղծել է։ Եվ մեր ամբողջ կյանքի հույսերը, մեր ամբողջ կյանքի ուրախությունը, մեր ամբողջ կյանքի նպատակները կապել սրա հետ, այն ինչը, որ մենք ունենք, կարծում եմ, սա ինքնախապկանք է, սա կեղծիք է, սա սուտ է, սա անցողիկ է, սա ժամանակավոր է։ Նա, որ հավատում է տիրոջը խոստումների, նա չի հուսահատվում այս կյանքի նեղությունների մեջ, այս կյանքի ցավերի մեջ, այս կյանքի հուսախապությունների մեջ, նա չի կորցնում ինքն իրեն, որովհետև գիտի, որ սա այն ինչի մեջ, որ հիմա մենք ապրում ենք, սա չէ այն փառավոր կյանքը, որը որ Աստված մեզ խոստացել է, կամ որի համար որ մենք ստեղծվել ենք ու արարվել ենք։ Մարմնավոր կյանքը խոտի պես է, այն մի կարճ ժամանակի համար կանաչ է, գեղեցիկ է, բայց հետո չորացման և ոչնչացման ուրեմն ենթակա է։ Հռոմեացիս նամակի մեջ Պողոս առաքյալն ասում է, Հռոմեացիս 8:16-18, նույն ինքը հոգին վկայություն կտա մեր հոգիներուն, թե մենք Աստծո որդիներ ենք, և եթե որդիներ, ուրեմն ժառանգորդներ, Աստծո ժառանգորդները ու Քրիստոսին ժառանգակիցներ, որպեսզի եթե իր չարչարանքներին կցորդ լինենք, իր փառքին էլ հաղորդ լինենք։ Եվ հիմա լսեք 18-ը, վասնզի ես այսպես կնկատեմ, թե այս ժամանակին չարչարանքները բամը չեն գալիք փառքի մոտ, որ մեզ պիտի հայտնվի, ամեն։ Եթե որդիներ ենք, ով է հավատում, որ ինքն Աստծո որդի է։ Դու հավատում ես սրան։ Դու վստահ ես սրանում, որ դու Աստծո որդի ես, որ դու որդեգրված ես հոր կողմից։
Երբ դու հավատացիր Տեր Իսուս Քրիստոսին, երբ դու ապաշխարեցիր, երբ դու ընդունեցիր Քրիստոսի փրկչարար արյունը, դառնալով մեղքերիցդ, Տերը քեզ որդեգրեց, Տերը ընդունեց քո դարձն ապաշխարություն եւ քեզ ծնունդ տվեց, վերստին ծնունդ տվեց եւ քեզ դարձրեց իր որդու ժառանգակիցը։ Սա նշանակում է իր որդու փառքի ժառանգորդը։ Եվ հիմա Պողոսն ասում է, մենք լինելով նրա ժառանգորդները, նրա փառքի ժառանգակիցներն ենք։ Ուրեմն, այս ժամանակի չարչարանքները, այս ժամանակավոր կյանքը իր լավով, վատով, իր տառապանքներով, իր չարչարանքներով բան մը չեն, ոչինչ են գալիք փառքի մոտ։ Ոչինչ են։ Այն ինչը, որ մենք շատ թանկ ենք, շատ լուրջ ենք նայում, շատ կարևորում ենք, այսպես օր ու գիշեր տառապում, լացում, գլուխներս բռնում, հուսահատվում, հիասթափում եւ այլն, այսպես, քանի որ երբ ենք այսպես վարվում, երբ որ այն չափից դուրս արժեք ենք տալիս դրան, կարևորում ենք, գիտես, լացում ենք մի բանի համար, որը իրականում իրենից արժեք չի ներկայացնում, տարապում ենք, տանջվում ենք, ամբողջ կյանքներս նվիրում ենք մի բանի համար, որը որ իրականում իրենից արժեք չի ներկայացնում, ինչպես է նկար վաճառողը։ Կարծում եմ շատ արժեքավոր բան ունի մարդը։ Տարիներ շարունակ այդ հույսով ապրել է։ Դեր էդի որ թվականից իրեն ժառանգություն է ասել, ինքն էլ գիտի, այդ ինչ մեծ նկարիչի նկարն ունի, գործն ունի։ Եվ ինքը այսպես ամբողջ կյանքը փայփայել է, պահպանել է, մինչև որ իրական արժեքը հասկացավ իր ունեցածի։ Երբեմն Աստված թույլ է տալիս, մեր կյանքում տառապանքը գա, հուսահատությունը գա, հիասթափությունը գա, երբեմն դավաճանվենք, երբեմն գիտեք վիրավորվենք եւ այլն, այս ամեն ինչը թույլ է տալիս մեր կյանքում գա, ինչի համար? Որ մենք վերագնահատենք, վերաարժևորենք կյանքը, հասկանանք, ասենք, այ մարդ, ես ի՞նչ եմ այսքան կարևորում, ես ի՞նչ եմ այսքան արժևորում, ես ի՞նչ եմ այսքան ամբողջ ուժովս գրկում։ Մի բանը, որը որ իրականում այդքան էլ արժեքավոր չէ։ Եթե դու այսպես ես նայում ու հասկանում ես, որ իրական փառքը դեռ պետք է հայտնվի, իրական փառքը, որ Աստված է խոստացել, Տիրոջը խոսքն է մեզ ասում, դեռ պետք է հայտնվի, հասկանում ես, որ սրան, այս ինչի մեջ որ մենք ապրում ենք, այդքան լուրջ պետք չի նայել։ Այդքան լուրջ պետք չի նայել, այդքան պետք չի նեղվել, հիասափվել, ոյ, այս ինչ բանին չհասա կյանքումս, այսքան տարեկան եմ, այս ինչ երազանք ունես, երազանքս չիրականացավ, ամուսնությունս ուշացավ, բանը հիասթափվեցի, հուսահատվեցի, ուզող չունեմ, այս չունեմ, լավ, մի քիչ լրջացեք, լրջացեք անլուրջ բաներին, այդքան լուրջ մի նայեք, ապրեք ամեն մեկ վայրկյանը, որ Աստված ձեզ շնորել է հանուն ապագա փառքի, որտեղ իրական փառքը դեռ պետք է հայտնվի։ Որքան հաճախ ենք մոռանում Տիրոջ այս խոստումը։ Եվ փոխում ենք իրական փառքը անցողիկ թարամող փառքի հետ, խոտի նման կյանքի հետ։ Սաղմոս 2-ն 73-րդ Սաղմոսի մեջ ասում է այս խոսքերը։ Սաղմոս 73, 12-ից 17-ը նախ կարդանք։ Ահա սոնք են ամբարիշները, միշտ հաջողություն ունեն, հարստություն կավելացնեն, հիրավի զուր տեղ իմ սիրտս մաքրեցի, ու իմ ձեռքերս անմեղությունով լվացի, որովհետև ամեն օր կտանջվեմ եմ, ամեն արտու կխրատվեմ, եթե ասեի, ես այսպես պիտի խորեմ, քու որդիներուդ նենգություն արած պիտի ըլլայ, երբ խորեցա ասիկա իմանալու մասին, դժվար թվաց իմ աչքերուս, միչև որ Աստծո սրբարանը մտա, անոնց վախճանը իմացա, միչև որ մասնագետին գնաց, միչև որ էքսպերտի մոտ գնաց,
շատ ցավ էր ապրում, շատ տառապանք էր քաշում, շատ նեղություն էր քաշում Ասափը, երբ տեսնում էր ամբարիշների հաջողությունը, երբ տեսնում էր մարդիկ ամբարիշ կյանքով են ապրում, բայց կյանքում հաջողություն ունեն, ասում են մեռնելու ժամանակ անգամ ցավ չունեն, ուրախությամբ ապրում են, այս այն, եւ դու որ ընտրել ես մաքրության, արդարության ճանապարհը, ցավի տառապանքի մեջ ես, եւ ասում է հիասթափությունը պատեց սրտից, հուսահատության մեջ ընկա, եւ ինչպես է դա արտահայտվում, ասում է խորեցի թե զուր տեղը ձեռքերս լվացի, այսինքն զուր տեղը դարձի եկա, զուր տեղը ապաշխարեցի, զուր տեղը ընդունեցի հոգևոր կյանքի ճամփան, եթե այսպես խորեի քո որդիներու դեմ մեղանչած կլինեի, այսպես էի մտածում միչե որ տիրոջը սրբարանը մտա, այդ երբ որ տիրոջը սրբարանը մտավ ու տեսավ նրանց վախճանը, շարունակությունն են կարդում, ու հասկացավ այն փառքը, իրական կյանքը, որը ոչ թե խոտի նման է, ոչ թե ծաղկի նման է, այլ անանց ու հավիտենական է, դեռ պիտի հայտնվի, այն ժամանակ մարդը սկսում է այս դառն իրականությանը մի քիչ հումորով նայել, մի քիչ ավելի հանգիստ նայել, մի քիչ ավելի թեթև նայել, մի քիչ ավելի ամբողջ ուժով չկարչել, մի քիչ ավելի քիչ տարապել, մի քիչ ավելի քիչ հուսահատվել, խոտը կչորանա, ծաղիկը կթարամի, բայց ինչը կմնա մնայուն, Աստծո խոսքը, Աստծո ասածը, էդի ա մնայունը, դա է որ իրական է, դա է որ լինելու է, տիրոջը փառքը պիտի հայտնվի, դու հավատում ես սրան, տիրոջը փառքը պիտի հայտնվի, 21-26-ն ասում է, երբ իմ սիրտս ցավեցավ եւ իմ երիկամունքներս խոցվեցա, ես հիմար էի, չէի իմանում, քո արջևդ անասունների պես էի, սակայն ես միշտ քեզի հետ եմ, դու իմ աջ ձեռքս կբռնես, դու պիտի առաջնորդես զիս քո խորհրդովդ ու վերջը փառքով զիս պիտի ընդունես, ամեն։ Սիրտս ցավեց, երիկամունքներս խոցվեց, ես հիմար էի ու չէի իմանում, քո արջևդ անասունի պես էի, չէի հասկանում, ինչու էր սիրտը ցավում, ինչու էր երիկամունքները խոցվում, ինչու էր այսքան տարապում, ինչու, գիտեք, որովհետև տիրոջ սրբարանը չէր մտել, որովհետև տիրոջը խոսքը չէր իմանում, որովհետև չգիտեր Աստծո խոստումը, որովհետև չգիտեր, որ իրական փառքը դեռ պիտի հայտնվի, որովհետև պիտի հասկանար, այս չի իրականությունը միայն, սա ժամանակավոր է, տիրոջ մարմնի փառքը խոտի պես է, ծաղկի պես է, այն չորանալու է, այն գնալու է, ես էլ եմ գնալու, դու էլ ես գնալու, կներես, այս տխուր լուրը հայտնում եմ քեզ, այս սա տխուր ավարտ կունենար, եթե փառքը չսպասեր մեզ, այս փառքը սպասում է, ես այ մարգարեն ասում է 62-րդ գլխի մեջ, ես այ 62, առաջին 3 համարները, Սիոնի սիրույն համար պիտի չլռեմ ու Երուսաղեմի սիրույն համար պիտի չհանդարտվեմ, մինչև որ անոր արդարությունը լույսի պես և անոր փրկությունը բոցավար ջահի պես ճառագայթի, ազգերը քո արդարությունդ ու բոլոր թագավորները քո փառքդ պիտի տեսնեն, դու նոր անունով պիտի կոչվես ու տիրոջը բերանը պիտի անվանե, տիրոջը ձեռքին մեջ վայելչության պսակ և քու Աստծու ձեռքին մեջ արքայական թագ պիտի լինես, ամեն։ Այս խոստումը Աստված տալիս է նախ Երուսաղեմին, ավերված, քանդված Երուսաղեմին, Աստված այս խոստումը տալիս է, որ ազգերը պետի տեսնեն քո արդարություն և ազգերը պետի տեսնեն քո փառքը։ Այս նոր կտակարանում մենք իմանում ենք, որ նոր Երուսաղեմը դա եկեղեցին է և նոր անունով պիտի կոչվի յուրաքանչյուր եկեղեցու անդամ, ուստի այդ փառքի խոստում, այդ ապագա փառքի խոստումը տրված է և եկեղեցուն, Քրիստոսի մարմնի մեջ եղողներին,
Աստծո որդիներին, նոր անունով նրանք պիտի կոչվեն ըստ հայտության գրքի։ Եվ նրանց համար է, որ ասվում է Տիրոջը ձեռքին մեջ վայելչության պսակ և քո Աստծուն ձեռքին մեջ արքայական թագ պիտի լինես։ Այս է Տիրոջը փառքը, որ պիտի հայտնվի քեզ և ինձ։ Եթե դու ճշմարտապես հավատաս սրան, եթե ես ճշմարտապես հավատամ սրան, ես ամբողջ իմ էությունը, ամբողջ իմ ժամանակը, ամբողջ իմ ռեսուրսները, ժամանակի ռեսուրսը, մտավոր ռեսուրսը, նյութական ռեսուրսը, մարմնի ռեսուրսը, առողջական ռեսուրսը չեմ դնի մի բանի համար, որը անցողիկ է, որը ժամանակավոր է։ Ես իմ սիրտը չեմ մաշի, ինչպես Սամոս 2-ն ասապը, երուկամինքներս խոցվեցան, այսինքն միջև ներս ցավ ու տառապանք ապրեցի, ինչի համար։ Մի բանի համար, որի փառքը ժամանակավոր է, որի փառքը անցողիկ է։ Իրական փառքը պետք է հայտնվի։ Տիրոջը ձեռքերի մեջ, ասում է, դու վայելչության պսակ պետք է լինես։ Եվ նրա ձեռքերի մեջ արքայական թագ պիտի լինես։ Սա այն ամենաշքեղ, հնարավոր շքեղ նկարագրությունն է, որ Աստծո խոսքը տալիս է, թե ով ես լինելու դու Տիրոջի ձեռքերի մեջ։ Իրականությունը, սիրելին, շատ ավելին է, քան թե այս նկարագրությունը, որովհետև Պողոս Առաքյալն ասում է, այն ինչ որ ես տեսա, երբ նա երրորդ երկնքում եղավ, թե հիմա դա կլինիկական մայր, թե հափշտակություն էր, այլ կերպ Աստված ցույց տվեց, ասում է, այն ինչ որ ես տեսա, ինչ է Աստված պատրաստել իրեն սիրողների համար, դա ոչ լեզուն կարող է նկարագրել, ոչ մարդու ականջն է լսել, ոչ մարդու աչքն է տեսել, որ հնարավոր լինի դա վերարտադրելու, որտեղ դա վեր է ամեն մտքի երևակայությունից, ավելի վեր է, իրական փառքը, այն ինչ որ Աստված պատրաստել է իրեն սիրողների համար։ Տարիներ առաջ մի հատ պատմություն էի ձեզ պատմել, էլի պատմեմ այդ պատմությունը, երբ մի 10 տարի առաջ պատմել եմ, կհիշեք, չեք հիշի, չեմ իմանում, դպրոցական էի, մեզ տարել էին, մաման միշտ գտնում էր ինչ-որ ձև ճամփա, որ ինձ ճամբար տանեին, պիոներական ճամբար, հիշում եք չէ, պիոներները կարելի վսկապ էին կապում և այլն, գնացել էինք ճամբար, ծաղկաձորում էր ճամբարը, ես էլ ինչքան սիրուն շորուն է տարել էի ճամբար, թիթիզությունը կար էլ էին ժամանակվանից, ինքան շատ լավ գեղեցիկ մի հատ վերնաշապիկ ունեի, այդ վերնաշապիկը չեմ անում, բարեկամ էր, թե կարծեմ ինչ-որ բարեկամ էր, հա, եկել Ամերիկայից և ինձ բերել էր նվեր Նյու Յորքի նկարներով, դուք հասկանաք սովետական միության, այդ գորշ գույների մեջ, որտեղ այնտեղ բան էր, սա սովետական հագուստները գիտեք, կամ մոխրագույն էին, կամ բան, այդպես սև, սպիտակ, այդպես լավ սպիտակ էլ չէր, այդպես երկու իրեք գույն կար, բոլոր հագուստները հիմնականում այդ գույների մեջ էր, հանկարծ ես ինչ-որ գեղեցիկ սիրուն, տենց վառ եւ այլն, ով տենում էր հիանում էր, այդպես որտեղ էց, այդպես որտեղ հպարտ-հպարտ հագնում էի այդ վերնաշապիկը, ուրեմն ճամբարում էի լուր հասավ, մաման եկել էր ինստենալու, ասեց, որ գիտես ինչ գործերը եղելա, ես կոմ, են կոմ հնարավորա, որ Ամերիկա գնանք, հետի 80-ականների բան եմ պատմում, որ մենք տեղափոխվենք Ամերիկա ապրելու, այն բարդ, հետի ինչ ուրախություն ամտել մեջս, հեսա տեղափոխվում ենք Ամերիկա, ես կոմ, են կոմ, եւ այլ, եւ այլն, դե ես բնականաբար չկարողացի այդ ուրախությունը պահեմ իմ մեջ, սկսեցի հայտարարել իմ տարեկակից ընկերների, ուրեմն ջոկատի երեխեքի մոտ, այմար սրանք էլ շատ ուրախացան, շատ ուրախացան, ես մտածում ուրախացան են, որ ես գնում եմ Ամերիկա, չէ, ուրախացել են, որովհետև սկսեց հնարավորություն բացեց, որ ինձանից ուզեն այդ վերնաշապիկս, դե որ գնում ես, դե ես մայկեն կտաս ինձ, մեկը կպել էր, բա դու գնում ես Ամերիկա, բան այդ կտաս, այդ վերնաշապիկը կտաս, ուրեմն ես էլ ասեցի, այմար գնալու եմ Ամերիկա, եմ գնալու, ես ինչա սրան նման լիքը այնտեղ արդեն կունենամ, ես այն ասացի, որ հարշկա ճամբարը վերջանեսի քեզ կտամ, էսի ուրախացել է աշխարհով թռվռում է, եւ այլ, եւ այլն, վերջը ես ուրախ, ինքը ուրախ, ասում եմ, էսի ինչ էսի կտամ, ես Ամերիկա եմ գնալու, ես կոմ, ենք կոմ, վերջը ճամբարի վերջին օրը եկավ, արդեն պետք է մտածում եմ, ես վերնաշապի կտամ, մեկ էլ մի հատ հանկարծ ուրիշ միտք եկավ մոտս,
միտք ծակեց, ինձ մի հատ պայծառ լավ ուժեղ զորավոր հայկական միտք ծակեց։ Գիտեք ո՞րն էր այդ միտքը։ Բա որ չգնաս։ Բա որ անենց ստացվի չգնաս։ Այսի այ մարդ, եթե հանկարծ ստացվի չգնամ, սա որ ես ես մայկես եմ հիշելու, ես վերնաշապիկս եմ հիշելու, թեղի տվեցի դրան։ Այսի արի, արի քեզ ապագա ցավերից, տարապանքներից քեզ պաշտպանի, այս շապիկը մի տուր։ Չտվեցի։ Բայ, դե լավ տվել է, մի այդպես մի բան արեք եւ այն, բայց չգնացինք Ամերիկա։ Չգնացինք, ուղղակի մեր չուզելով չգնացինք, ոչ թե չստացվեց գործերը։ Ու միչեւ հիմա մամային ասում են, «Խեն ժամանակ եւ այլն, չնայած փարք տիրոջ դրա համար»։ Փարք Աստծո, Աստված իր նախախնամությունն ունի եւ ես շատ ուրախ եմ, որ չեն գնացել։ Հիմա էլ գնում եմ, հետ եմ գալիս, որովհետեւ ճիշտը ստեղ ապրելն է։ Էս է ամենալավը։ Էս է մեր երկիրը, քաղցր, թանկ երկիրը։ Միտքս ինչ է, ինչու էս պատմությունը։ Պատմեցի։ Արժեքների վերագնահատում է տեղի ունենում, երբ որ դու գիտես, քեզ սպասում է այն փառքը, Աստվածային փառքը։ Հիմա հասկանեք, Տեր Հիսուս ինչու է ասում. «Շապիկդ ուզում են, վերնաշապիկդ ուզում են, շապիկդ էլ տուր»։ Տուր։ Այդ ի՞նչ է նշանակում։ Այդ նշանակում է կարճած մի եղի, մի բանին, որը որ անցողիկ է, որը որ ժամանակավոր է, որը որ խոտի նման չորանալու է, գնալու է, փառքը, իրական փառքը դեռ պիտի հայտնվի։ Տրոչը ձերքի մեջ, վայելչության պսակը եւ քո Աստծո ձերքի մեջ արքայական թագ պիտի լինես։ Հիմա այս խոստումը ունեցող է, եթե դու իրապես հավատում ես այս խոստմանը, կարճած կլինես երկրավոր կյանքի ինչքերին, կարճած կլինի, ամբողջ էությամբ կպած կլինես հողերեն կյանքին։ Հիմա այս ճշմարտությունը ունեցողը եւ սրան հավատացողը այդպես լուրջ պիտի ընդունի այս մավան շուքի ձորում ու ձերք բերած փառքը, հա։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Սա այն փառքն է, որը քեզ համար պատրաստված է, եւ սա է քոնը։ Ոչ թե այն, ինչի համար ապրում ենք, ինչի համար տարապում ենք, ինչին կարճած ենք, ինչը անցողիկ է, ինչը խոտի պես է, ինչը չորացման եւ այրման ենթակա է։ Դրա համար Տեր Հիսուսն ասաց. «Ձեր գանձերը ուր դիզեք»։ Երկնքում դիզեք։ Չի ասում մի ապրեք այս կյանքը, այս կյանքը շատ լավ հնարավորություն է գանձ դիզելու համար։ Շատ լավ հնարավորություն է։ Յուրաքանչյուր կյանքիդ օրվա համար փառք տուր Աստծուն, որովհետև սա մեծ շնոր է, մեծ նվեր է, որ դու ես երկրից վրա ապրում ես։ Ամեն օրվա համար փառք տուր Աստծուն եւ խնդրի Աստծուն, որ քեզ երկար տարիների կյանք տա, քեզ եք ու հարազատներին էլ։ Բայց գիտեք ինչու համար։ Ոչ թե ամբողջ էությամբ կարճած լինենք այս հողին, այլ որ յուրաքանչյուր օրը, որ մեզ տրված է, մեզ շնորված է, հնարավորություն է գանձ դիզելու։ Բայց որտեղ։ Որտեղ։ Այնտեղ, որի փառքն անանց է, որտեղ ասում է, ոչ գող կա, ոչ ժանգ կա, ոչ ցեց կա։ Հասկանալի է, չէ՞։ Այս ամենը տիրոջը բերանը խոսեց։ Մարկոս 13:31-ն ասում է, «Երկինք երկիր կանցնի, բայց իմ խոսքերը բնավ պիտի չանցնի»։ Սա նշանակում է, որ ասածս կնքված է, 100%-անոց ճշմարտություն է։ Ամեն ինչ կանցնի այս աշխարհից վրա, ամեն ինչ կանցնի, ամեն բան ավիրման ենթակա է, ամեն բան փտման ենթակա է, ամեն բան կործանման ենթակա է։ Այն ինչը, որ քո կյանքի համար երաշխավոր ես ընդունել, երաշխիք ես ընդունել, դա էլ ավիրման ենթակա է, դա էլ է կեղծ, դա էլ է սուտ։ Մի բան կա, որը որ հաստատուն է, մնայուն է, հավիտենական է, ինչը Աստծո խոստումը, Աստծո խոսքը։ Տիրոջը բերանը խոսեց, տիրոջը բերանը խոսեց, տիրոջը փառքը պիտի հայտնվի։ Դու հավատում ես սրան։ Աստված զորացնի մեզ, որ չգերագնահատենք այս կյանքը, շատ լուրջ չընդունենք, այդքան շատ ծանր չտանենք, այդքան շատ չնեղվենք, այդքան շատ չմաշեցնենք մեր սիրտը, այդքան չտրտմենք, այդքան չլացենք։ Փառքը իրական պիտի հայտնվի։ Մենք պանդուխտ ենք այս աշխարհի վրա։ Եվ Աբրահամի նման մեր տունը վրանի մեջ է։ Ինչու է վրանի տակ։
որովհետև իսկական տունը սպասվում է։ Ասում է, գնում էր, չգիտեր ուր էր գնում։ Աստված ոնց կանչեր, գնում էր։ Ինչու ելավ, ինչու ուր քաղաքից, իր հարստություն, իր փառքը թողած, ինչու ելավ, որովհետև նրա հույսը, նրա ապավենը Աստված ինքն էր։ Նա գիտեր, որ իրեն սպասվում է դեռ փառքը։ Աստված օրհնի եւ այս հավատքով լցնի մեր սիրտը։ Տերը կամենա մյուս կիրակի շարունակելու ենք խոսել այս թեմայի շուրջ, շատ ավելի բաներ պիտի լսենք, շատ ավելի բաներ պիտի իմանանք ու վերագնահատենք, վերաարժևորենք մեր կյանքը եւ այն ինչը որ չափից դուրս արժեքավոր ենք համարում, չափից դուրս կարճած ենք դրան, կտեսնենք որ պետք չէ այդքան էլ լուրջ նայել դրան եւ այն ինչին որ այդքան էլ լուրջ չենք նայում, այդքան էլ արժեք չենք տալիս, հասկանանք որ շատ ավելի արժեքավոր է այն։ Աստված օրհնե իր անվան ու փառքի համար, ամեն։ Եկ ոտքի կանենք եւ աղոթքով ավարտենք պաշտամունքը։ Սիրելի Տեր, մեր սիրտը լի է ուրախությամբ, ով Տեր, որովհետև դու բացում ես մեր միտքը, մեր հոգու աչքերով, Տեր, ճիշտ տեսնելու, ճիշտ գնահատելու այն իրականությունը, Տեր, որի մեջ մենք ապրում ենք, որ վերագնահատենք եւ չգերարժեվորենք այն ինչը, որ իրականում անցողիկ է ու ժամանակավոր, եւ ավելի արժեվորենք այնը, ինչ հավիտենական է, այն ինչ որ քո բերանը խոսեց, որ քո փառքը դեռ պիտի հայտնվի։ Մեզ այս գալիք փառքի հույսով լցրու, Տեր, նորոգիր մեր սիրտով, Տեր, դուր որ մեր քարոշչությունը սուտ խոստումներ չլինեն մարդկանց տրված այս երկրավոր կյանքի համարով, Տեր, այլ կարողանանք իրական ճշմարտությունը քարոզենք, Տեր, քո ծառա մարգարեն Եսային ասաց, ի՞նչ կանչեմ, երբ դու ասացիր կանչիր, նա հարցրեց ի՞նչ կանչեմ, դուր որ կանչենք այն ինչ որ դու ես ասում, ով Հայր, որ դու ես ուզում որ մենք իմանանք, որ ժողովուրդը չապրի ինքնախապեյության մեջ, որ մենք էլ սուտ մարգարենների նման կեղծ եւ սին հույսեր չտանք մարդկանց, մարդկանց հույսը չկապենք անցողիկ ժամանակավոր փառքի հետ, որ խոտի նման է, ծաղկի նման այսօր դաշտում է վաղը հողի տակ, այլ են հավերժականը փնտրենք, որովհետև դու մարդկանց սրտի մեջ դրեցիր հավիտենականությունը փնտրելու փափագը, այդ փափագը բոցավառիր մեր մեջ, որ հավիտենականությունը փնտրենք։ Նորոգիր մեր հավատքով, Տեր, զորացրու տկարներիս, օգնիր, որպեսզի Տեր Աստված ավելի հաստատուն լինենք մեր հավատքի կյանքի մեջ, ավելի կարճած լինենք քո խոսքին, եւ այն ժամանակ շատ ավելի ուրախ եւ թեթեւ կապրենք այս կյանքը։ Եվ որևէ կորուստ երկրավոր այն մեզ համար ողբերգության չի վերածվի, որովհետեւ մենք հավիտենական կյանքի հույս ունենք։ Եվ սրա մասին մեզ պատմեց քո որդի Տեր Իսուս Քրիստոսը, որովհետև մեկը երկինք չի լավ, բայց միայն որդին, որ երկինքն է, ու եկավ աշխարհ մեզ տալու այս հավիտենական կյանքի հույսը, նա որ ասաց, ես եկա, որ դուք կյանք ունենաք, եթե ունեինք, էլ ի՞նչ կյանքի մասին է խոսքը, ուրեմն ճշմարիտ կյանքը Հիսուս Քրիստոսի մեջ է, որ ընդունել ենք նրա արյան գնի շնորհիվ, փառք ես Տեր, զորացրու մեր հավատքը, զորացրու քո ժողովրդի հավատքը, և եթե մեկն էլ կա, որ այս հույսը չունի, Տեր Աստված, հպվիր նրա սրտին, դարձ ու ապաշխարություն տուր Տեր, որ ընդունելով Տեր Իսուս Քրիստոսին հավիտենական կյանքը ժառանգի, օգնիր հիմա մեր երկինն էլ, մեր ժողովուրդն էլ հոգևոր կյանքի արթնություն շնորհիր Տեր։ Այս ամենը մեր փրկիչ Տեր Իսուս Քրիստոսի թանկագին արյան արժանիքով եմ խնդրում, որ հավերժ փառավորվի Սուրբ Երրորդությունդ երկնքում եւ երկրից վրա ու հավիտյանս հավիտենից։ Եվ հիմա մեր Տեր Իսուս Քրիստոսի շնորհքը, Հայր Աստծո սերը եւ Սուրբ Հոգու աղօթակցությունը ձեզ հետ լինի, գնացեք Տիրոջ խաղաղությամբ, ամեն։